Верч? Верч. Viņš ir šāds tāds fiksēts. Tas es viņš kā kažkaip į mančialę, horiz varu šalim, yra žalvėl. O su mes kažkaip. Į mas čiūnį arėpčia. Es ančialį nį mas nant hamenę. O eki es anantat incišaits nelių ir ančialį mas nį, bet kėr varšu tazat vėj. Սար, բայց հաստատես որոշել Ռաֆոյի հետ կապված։ Վստա, շատ ավելի վստա, քանի երբեմն է։ Վերջը դու ինձ որոշեցիր զանգել։ Ինչա, չի կարելի։ Չէ, իհարկե կարելի է, ուղղակի չի սպասում։ Եթե ուզում ես կանջատեմ։ Չէ, չէ, ոնց ես։ Արդեն տանն եմ։ Լավ, շատ լավ եմ քեզ համար։ Դու ինչպես ես։ Ես կյանքումս ու պահարանումս մաքրություն եմ անում։ Լուրջ գործի վրա ես հաստարել։ Շատ։ Չես պատկերացնի, համ դժվար է, համ շատ հաճելի։ Լավ, չխանգարեմ քեզ, չխանգարեմ։ Չէ, չես խանգարում։ Բայց օգնել էլ չեմ կարող։ Հավատա, այն որ ես այսօր այս մաքրությունն եմ անում, այդ նաև քո օգնությամբ եմ ես որոշել անել։ Տեսե, դու չգիտես ես ինչ թափթփված եմ։ Ոչինչ, կարևոր չի։ Դու քո օգնության բաժինն արդեն արել ես։ Չեմ հասկանում, ինչի մասին ես խոսում։ Հետո կհասկանաս։ Լավ, որ հանդիպենք կբացատրես, չէ՞։ Լավ, անպայման։ Ես երբ ենք հանդիպելու։ Երբ որ լավանում են ժամանակ։ Լավ, կսպասեմ։ Մայն ճախպեր, չանանգստանանք ես մետ բրնած գործից։ Լսի կարի, իսկան ժամանակ, որ մենք գործ ենք կարել։ Հե, ոնց այլ է, անհանգստացել ես ինչ-որ բանից։ Չէ, չէ անհանգստացել, բայց գիտես ինչ, ճախպեր չեմ, հիմա ուրիշը։ Նախկինում արած գործերը չես կարա համիմատես հիմիկվա բրնած գործի հետ, սրա մասշտաբները ավելի մեծ ցավը։ Երկրորդն էլ այն ժամանակ մենակի մուք քո փողն էր դրած գործի մեջ։ Ճիշտ է։ Ես հիմա ուրիշ աղբեր ջան, ստե ուրիշ մարդ կա, որ ավելի շատ փող է դրել, քան իմ ու քո փողը միասին։ Գարիկ նորից եմ ասում։ Մի անհանգստացի։ Իմ մոտ գործերը գտնեն նենց, ոնց որ պետք է։ Իմ մոտ ամեն ինչ նորմալ է, Գարիկ։ Շատ լավ, շատ, հավատային ձախպեր, մի վարդյան չեմ կասկացու, բայց անհանգստանում եմ։ Դե որ չես կասկացու, ուրեմ են մի էլ անհանգստացին։ Լավ, ես գնացի, գնամ քեզ չխանգարեմ, հան լսի, մի բան էի ուզում ասել, էն մեր երեխեքի հարցը ինչ են լինելու, հա, լսի կարողա պետք է խառնվենք։ Չէ, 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 ոչ քո, ոչ էլ խառնվելը պետք չի, ահա, մենք կարող է գործ ավելի փչացնենք, ավելի լավ համբերենք, չխառնվենք այդ գործին, իսկ ժամանակը ամեն ինչ իրա տեղը կգցի։ Ի պրինցիպի ճիշտ բան ես ասում, ախպեր, բայց նայի, հա, ներս չլնի, որ առանց թոր տեսնելու այն աշխարհ գնանք։ Գարիկ, տենց բաներ ես պլանավոր է, հա։
Ու չէ, մի բաներ ասեցի էլի։ Դա, ես գնաց։ Ախ, գարիկ, գարիկ, ես ինչքան ես փոխվել այգում։ Մարտիրոսն ջան, այնա մի բան էլ լինի։ Այն Նատաշա կյանքս կերավ, մեռա բացադրելով, որ չենք ծախում, դեր հարներ ատենց ասել։ Դե, Սամ ջան, հասկանալ է, քանի տարի չի տեսել տղեցիքին, ուզում ա գնա, կապելա, բայց թողել է ծախի, թողել չկա գնա ուրիշին։ Հիմա ինչ անեմ, մի բան էլ դու ասա հասկանամ, գերի ոնց ենք անել, ինչ ենք անել։ Ծախի Ֆեդյա։ Ոնց։ Լսի, լալա հավեսը չունեմ, մամայի հետ էտ հարցերը կլուծեմ, վեր։ Արի, արի նստի։ Ոնց ես։ Լավ եմ։ Բայն սիրած աղջիկները ոնց են։ Լավ եմ։ Դրանք շատ են քեզանից ժամանակ ու ժեռան տանում, հա՞։ Չէ։ Լավ։ Որովհետև շատ կարևոր գործ ունես։ Ի՞նչ գործ։ Այդ տեսակ գործ դու առաջ չես լինի։ Ճիշտ ասած, ես էլ չեմ սիրում նման գործերի մեջ մտնել։ Բայց դե արդեն էլ զաղլաչ ունեմ դրա հետ։ Ո՞ւմ։ Այդ Մարտիրոսյան կոչված է, աշկից դրա երեսից մենք քաշվելու ենք, ու եթե քաշվեցիք, մենակ ես չեմ քաշվելու, շատ մարդիկ կան այդ գործի մեջ, ու հիմա մենք մեծ ենք անելու, որ այդ Մարտիրոսյանը համիրա հողերը ծաղկում, համ էլ թողնի, որ մենք ուրիշի հողերը անենք, առանց գյուղատոտի մենք հող չենք կարող։ Հիմա ինչ պտի անենք, վախասնենք։ Այդ տղա ես որդին ադր վախեցնեմ, հետո դու չէ հասկացան, որ դա վախեցող պտուղը չի։ Դրան վախեցնելով ոչ մի հարց չես կարալուծ ես։ Վա ինչ ենք անելու։ Պետք է իմանանք դրա գաղտնիքները։ Ոնց, գյուղապետ ինչ գաղտնիք պտի ուլենա, որ։ Հում, միամիտ մի խոսում, բոլորն էլ կաղտիքներ ունեն, լիգիտակ գյուղապետ, բիզնեսմեն, տնային տնտեսուհի, տաքսիստ, ես կամ դու, բոլորս էլ կաղտիքներ ունեն։ Ես քեզանից կաղտիքներ չունեմ։ Ես էտից բաներ մի խոսում, հետենց մարդ չկա, որ մի շատ կարևոր կաղտիք չունեմ։ Ու ասենք ես, այդ գաղտնիքները դառնում են կարևոր ու վտանգավոր, երբ որ դրա մասին ուրիշներն են իմանում։ Ուրեմն սենց ենք անելու, պետք անպայման փորձենք գտնել ու տեսնել, թե ինչ գաղտնիք ունի դու Մարտիրոսյան կոչված։ Ինչ մտածում ես, դրա տակ լուրջ բան կա։ Չեմ կարա հաստատ ասեմ, բայց ինչքան լուրջ լինի, այդքան մեր օգուտնա։ Որովհետև այդ գաղտնիքները իմանալով, մենք կարողանանք ստանալ այն, ինչը որ մեզ պետք է։ Դե որ ասում եք, վախացնենք, ճիշտ է ասում էլ։ Վախեցնելը ուրիշ բան է, հիշեցնելը ուրիշ։ Երբ որ դու հիշեցնես, որ սենց բան է եղել, ու դիմացինդ հասկանում ա, որ դա դու դիտես, ինքը պատրաստ է քեզ օգնի ամեն ինչում։ Մենակ այդ գաղտնիքը ձեր մնա, ձեր միջից դուրս չի գա։
ու դրանից հետո դու ոչ թե վախով, այլ վստահությամբ ես գործդ առաջ տանում։ Հասկացա։ Դառնում ես նրա ամենամոտիկ ընկերը, որը գիտի այն, ինչ որ ուրիշները չգիտեն, ու ինքը պատրաստ է քեզ համար անելու ամեն բան, որպեսզի իր գաղտնիքները ուրիշները չիմանան։ Հասկացա՞ր հիմա ինչ ենք անելու։ Հա, շատ լավ հասկացա։ Եթե դու իսկականից ինչ որ մի լուրջ բան տեղես, սա մեր վրա շատ էժան է նստելու։ Լավ, ամեն ինչ հասկացա։ Հիմա ինչից սկսեմ։ Ինչից չէ, որտեղից։ Սկսիմ Մարտիրոսյանի անցյալից։ Ասում էր, որ դա կրված տղա է, հա՞ է։ Հա, ջոկատ բանը ունեցել։ Հա, կարաս այ հենց այդտեղից էլ սկսես։ Իմացիր ինչ ջոկատ է եղել։ Այդ ջոկատից մի քանի հոգու դրեր։ Դեց հարց ու փորձ արա, ինչ որ բան էլ իմացիր։ Պարզա, եղավ, ես ամեն ինչ կքրքրեմ, ոնց էլ մի բան կգտնենք դրա վրա։ Ապրես, սաղ գործերը թողնես, ու սկսում ես փորփրել, բզբզալ։